Բզիկ, ուրեմն նախնական խոսքը, այսօրվա բնագնապար թեման Սպիրկի դպրոցներն են, հայերենի եւ հայ մշակույթի ուսուցումը Սպիրկի մեջ։ Գիտենք, որ բավականին դժվար թեմա մնա, որ պետք է քննարկենք, քանի որ նախ եւ առաջ Սպիրկը շատ են ուսուցման գրթօջախները շատ են, դարբեր են, այսօր կորդունինգ արևելահայ եւ արևմտահայ լեզուներու հետ նաեւ որոնց ուսուցման հավասարաչափ կարիքները կան, ամեն բարակայի ամբողջ համագարկի եւ ավելի միջազգային համագարկի մասին են խոսքը։ Այդ պատճառով պիտի խնդրեի, որ մեր զրուցակիցները նախնական իրենց մտորումները եւ մտահոգությունները գիսեն, մինչեւ որ սկսենք քննարկումը ավելի խորքային։ Վարան Թորոսյան, ուզեք սկսիլ։ Բարի լույս բոլորդ։ Սպյուրքի հայ վարժարաններու դժվարություններու մասին խոսել է առաջ, ինձ համար կարևոր է խոսիլ թիվերու մասին։ Ինչպես լսեցիք մեր ցավերեն մեկը, Սպյուրքի հայ վարժարաններու թիվն է, շատ քիչ են Սպյուրքի հայ ամենօրյա վարժարաններուն թիվը։ Ուրեմն ես ամերիկան իբր օրինակ առնելով ուզեցի գիտնալ ինչ են հայ աշակերտներուն թիվը Սպյուրքի մեջ, ամերիկայի մեջ մասնավորապար, եւ քանի դպրոցներ կան այդ մասին։ Ուրեմն հստակ թիվեր գոյություն չունենալով, ես արի ամերիկայի ընդհանուր բնակչությունը իբր 330 միլիոն, եւ հարց տվի, որ այդ բնակչության քանի արհայրուրը 5 տարեկան են մինչև 18 տարեկան աշակերտներու այդ խավին մեջն է։ Այդ թիվը ամերիկայի մեջ շատ հստակ էր, իբր ամերիկայի ընդհանուր բնակչությունը 330 միլիոն, որուն 53 միլիոնը մանկապարտեզեն մինչև 13-րդ դասարան աշակերտության այդ թիվը կգազմե, որ բնակչության 1/7-ն է, այսինքն 15/100-ը։ Ամերիկայի հայ քաղաքին թիվը հավանաբար 1.5 միլիոն, 1.6 միլիոն է։ Առաջին հարցը որ դվի, ամերիկա հայ այդ բնակչության քանի արհայրուրը 5 տարեկան են 18 տարեկանի մեջ է, եւ այդ նույն proportion-ը ասենք առնելով, թիվը կունենանք մոտ 230,000 պատանիներ, հայ պատանիներ ամերիկայի մեջ։ Հաջորդ հարցումը առանց մեկանին հայկական վարժարան կհաջախե, եւ այդ թիվը բարեկամներու հետ մանավանդ Կալիֆոռնիա մեջ գտնվող դնորեններու գազմագերբություններու հետ խոսելով, ընդհանրապես կսեն 10,000 աշակերտ։ Այդ 10,000-ը ուրեմն կկոյացնի 4/100-ը ամերիկայի այդ բադանի սերունդին։ Ցավերու մասին, երբ որ կխոսինք այդ 4/100-ին մասին, պետք չէ անտեսենք 96/100-ը մեր բադանիներուն, որ հերու կմնան հայկական դպրոցները։ Մեծ հարցը, լուրջ հարցը այդ է, բախտադելով հայրենիքի հայ բադանիներուն, որում վստահ եմ 100/100-ը հայկական դպրոց կհաջախեն, ամերիկայի վարժարաններու մեջ այդ թիվը շատ ցավալի է, 4/100, անալ իբր լավատես, լավատեսություն։ Մեր բարեկամը այսօր այս արդու Հովնանյան վարժարանի դնորենը ասավ շատ հստակորեն, 200,000 հայություն կա Նյու Յորք եւ Նյու Ջերսիի մեջ, 1 վարժարան, Հովնանյան վարժարանը, որուն աշակերտներուն թիվը 130 է, 130 աշակերտ հսկա քաղաքի մեջ, այդ բադանիներու այդ տարիքի թիվին միայն 0.4/100-ը կգազմե։ Այսին փուն ցավալի երույթը մեզի համար ասե, գես պրսենտ, գես արհայրուրե ավելի նվազ Նյու Յորք, Նյու Ջերսի բես հայահոց քաղաքի մեջ։ Պատճառները հստակ են, դպրոցներ գոյություն չունին,
դպրոց պահելը հսկայական դժվարին գործ է, անշուշտ կան սագերու խնդիրը, Կալիֆոռնիա մեջ օրինակի համար լսեցիք 10,000, 15,000, Նյու Ջերսիի մեջ 20,000 դոլար գարժե աշակերտ պահելը, ուրեմն ինչպես կարելի այս դժվար բարականերու մեջ հուսալ, որ հայ աշակերտներուն թիվը աջի հայկական դպրոց հաջախեն եւ այլն եւ այլն։ Հսկայական ցավ է մեզի համար։ Այսինքն երևակայեցեք, եթե այս սրահին մեջ կան 100, ասենք այս մասը, ասենք 100 աթորներ, անոնց մեն միայն 2 կամ 3 կամ 4-ը կրաված են, մնացածը բարապ կեցած է։ Չեմ ուզեր խոսիլ դպրոցի առաքելության մասին և կամ կարևորության մասին, աս բոլորը դալ դեղյակ է կատոր համար, կարևոր թերը, որ կխաղա սպիրկի հայ վարժարանը, բայց կազմակերպություններուն ամենեն դժվար գործը հայ դպրոց փանալ է, հայ աշակերտներ հրավիրել և պահել։ Նյութականը շատ մեծ թեր կգադարե այս հարցին մեջ, այսինքն պարզ ընտանիքներ չեն գրնար տարեկան, եթե 2 զավակունիք 30,000, 40,000 դոլար, երբ նույն թաղամասին մեջ մեկ 2 մովանանդին գա հսկայական լավ մագարտակով դպրոցներ, քրավիչ իրեն ծրագիրներով և աշակերտը հոնգը հաճախ է։ Մանուկյան վարժարանի մեջ, իբր Դիտրոյթ, մենք պետք է ասենք, որ այս հարցը լուծած ենք ձևով, մը վերածելով մեր այդ անձնական private դպրոցը 25 տարի առաջ զան վերածեցինք public charter դպրոցի։ Իբր public charter դպրոց, այսինքն տարգմանությունը գա պայմանագրյալ դպրոց, մենք կրցանք պահել մեր քույնը, մեր հայկական այդ տրոշմը, որ դվել ենք մեր դպրոցին վրա, պահել զայն, բայց նույն այն գրթաթոշակները բոլորը զեղչել, քանի որ կառավարությունը, Միշիգանի կառավարությունն է, որ գհոգա մեր դպրոցի ընդհանուր բյուջեն, տարին մոտ 4.5 միլիոն դոլար ընդհանուրը վճարված, այսինքն ես հազվակի տնորեններ եմ, որ 25 տարի է ոչ մեկ տրամավակի եդևե ինգած եմ, մեր բոլոր բյուջեն կառավարությունը գհոգա, անոր վրա մենք անշուշտ մենք մեր քույնը բահածենք և ամեն աշակերտ ամեն օր օրական 1 ժամ հայկական դասընթացքի կհետևի։ Պատմություն, քրականություն, քերականություն, կուլտուրա ասեմ, մշակույթ և այդ մեր առաքելության մեջ ես շատ հպարտոր եմ կրնամսել, որ հաջողած ենք։ Նորեն աշակերտության թիվը քիչ է, բայց թիվերու, դվյալներու չգոյությունը մեզի համար մեծ ցավ է։ Մենք ոչ թե միայն չենք գիտեր սփյուռքահայության ընդհանուր թիվը ինչ է, անշուշտ կսեն մոտ 7 միլիոն, մոտ 3 միլիոն կան քիչ ավելի նվազ հայրենիքի մեջ, 7 միլիոն ալ արդասահմանի մեջ, ուրեմն նույն ֆորմուլան գործածելով 7 միլիոնեն 1 միլիոն աշակերտներ, բադանիներ ունինք սփյուռքի մեջ, 1 միլիոն, որ 5 տարեկան է մինչև 18 տարեկան ձիրի մեջ են, այդ 1 միլիոն հայ բադանիներուն քանին հայկական դպրոց կհաջախե սփյուռքի մեջ, անալ չենք գիտեր։ Ուրեմն ես միայն գրնամ ամերիկահայոց ավելի ձիրի մեջ խոսիլ, իմ մասնակցությունս հոն է, և եթե գուզեք կրնամ ավելի մոդեն խոսիլ ցավերու մասին, ուսիչներու բագասին մասին, նոր ռիսորսներու բագասին մասին, քիրքերու մասին, որ հնամյա են, քիրքեր, որ չեն հրաբուրի չեն նոր աշակերտներուն համար, այդ հնամյա քիրքերը ժամանակին իրենց թերը դեսան, բայց հիմա
չենք կրնար մանավանդ հայերենը իպր երկրորդ լեզու սորվեցին էլ, Armenian as a second language, հին տասակիրքերով, մոդերն ծևեր գամաց-գամաց գոյություն գունենան, բայց տագավին անոնք չեն ներմուզած հայկական դպրոցներում մեջ։ Հոսքենամ, եթե ավելի ուրիշ հարցում ներգան, գրնամ հետո պարասխանել։ Միտի ձեի, որ Մարինան հետևից է զի, որոդև նախևարջ ունի նախակից, որ կիչ մը գանդատարնաց էր խնդիրներում, որոդև արձանց է հետևապար դարածության և մարդահամարի, այսպես ասած, քանի հայկաշրջանար, այդքան չի մտահոգվիր իրողություններով, որոդև արձանց է և բավական նոր արարական գրնալար և… Բարև ձեզ, նախ… Շատ ուրախ եմ հպարտ և սա մեծ պատիվ է ինձ համար այստեղ գտնվելը նման մարդկանց մասնագետների կողքին և ունենալ այս հնարավորությունը այս հարթակից հանդես գալու։ Ցավերը մեր բոլորիս նույնն են, ինչ խոսք և դպրոցի, և դրսում, Սփյուռքի և Հայաստանի ներսում։ Ես ինքս որպես Սփյուռքի ներկայացուցիչ, ով արդեն վերջի 10 տարին է ապրում Հայաստանում, շատ լավ գիտեմ, թե ինչ է նշանակում ապրել դրսում և պահել ու պահպանել լեզուն Սփյուռքում։ Եվ այս վերջերս ինձ հուշեցին, որ պահպանելը պետք է նաև հաջորդի պահպանելուն զարգացնելը լեզուն։ Մենք ընդունում ենք դա։ Ասեմ հետևյալը։ Այսօր աշխարհում տեղի ունենում շատ փոփոխություններ, շատ արագ է փոփոխվում ամեն ինչը։ Քովիդը մեզ բերեց այնպիսի մի ժամանակահատված, որ մեր ամբողջ աշխարհը անցավ վիրտուալ դաշտ, պատերազմը մեզ թափեցրեց, թափտվեց, և այս ամենի շրջանակներում մենք բոլորս յուրաքանչյուր գիտակից հայ մտածում էր այ ինչ անել, որպեսզի այս արագ փոփոխվող դարաշրջանում մենք կարողանանք պահպանենք մեր ինքնությունը, քանի որ սահմաններն այլևս գոյություն չունեն, վիրտուալ աշխարհը վերցրել է ամեն ինչ։ 21-րդ դարի երեխան, այո, այլ երեխա է, թե Սփյուռքում մեծացած, ապրող և թե նույնիսկ Հայաստանի ներսում, կրթական գործիքները փոփոխվել են, այլևս չենք կարող 21-րդ դարի երեխային նույն մեթոդներով սովորեցնել, ինչ ժամանակին մենք էինք սովորում։ TikTok-ի, Instagram-ի և Facebook-ի, Snapchat-ի դարում մեծացած երեխաներն ուզում են այլ մոտեցումներ։ Ուստի ՄԱՄ կրթական հարթակը ստեղծված է միավորելու Հայաստանից Սփյուռք կապը պահելու, Հայաստանից հայերեն դասավանդելու համար։ Մենք ստեղծել ենք այս հարթակը օգնելու և ծնողներին, և կենտրոններին, վարժարաններին, ուսուցիչներին, այն լինելու է բացարձակ նոր հնարավորություններ ունենալու այն ամենը, ինչը թույլ կտա ցանկացած պահին, ցանկացած տեղում գտնվելով սովորել հայերեն, ծանոթանալ մեր մշակույթին, սովորել պատմությունը, ինչը կարծում եմ յուրաքանչյուր հայի համար չափազանց կարևոր է։ Այսօր մեր հարթակով սովորում են մոտ 200 երեխա տարբեր երկրներից, Ամերիկա, Եվրոպա։ Երբեմն զարմանում ենք, թե այնքան հեռվից են մեզ միանում, և ցավով նշում են, որ այդ տարածքում չկան հայկական դպրոցներ, չկա զարգացած հայկական համայնք, և այստեղ օգնություն է գալիս մեր հարթակը։ Մենք մշակել ենք հատուկ մեթոդաբանություն, որը որ երեխաները սովորում են, այդ նյութերի վրա աշխատել են Հայաստանում մեծ թիմ ուսուցիչների, մեթոդաբանների, հոգեբանների, իլուստրատորների, դիզայներների, և ունենք բացառի գեղեցիկ նյութեր, որի մասին, որ հարգարժան գործ ընկերը նշեց, այո, կա խնդիր, հին դասագրքերով սովորելու, այդ երեխաները ուզում են, ապրում են ժամանակակից աշխարում և ուզում են տեսնել գեղեցիկ, ամերիկյան գրքերին, անգլիական գրքերին մոտիկ նյութեր, հետաքրքիր խաղեր, ինտերակտիվ նյութեր, և այդ ամենը կարողանում ենք ապահովել մենք։ Մեր մոտ դասերը փոքր խմբերով ենք իրականացնում, երեխաները տարբեր երկրներից միանում են, Հայաստանից ուսուցիչները ընտրված, փորձառու,
անցած համապատասխան տրեյնինգներ, պահանջներին համապատասխան, երեխաներին պետք է լինի միմիայն հետաքրքիր, քանի որ այսօր ծնողը դրսում ունի նաև համար մեկ խնդիրը, ինչպես անել, որ երեխան սովորի հայերեն։ Նա ունի ամերիկան, ռուսաստանի, եվրոպայի ընկերներ, նա մեծանում է այլ միջավայրում, և ինչին է պետք հայոց լեզուն։ Շատերը մեծ ցավով են դա նշում, որ այ երեխան չի ուզում սովորել, իրեն բարդ է, լեզուն բարդ է, բայց այստեղ ունենք խնդիր, ունենք սովորեցնելու խնդիր, մոտիվացնելու խնդիր, հետաքրքրելու խնդիր, և կարծում եմ բոլորիս ներուժը այս հարցում կարելի է միավորել, որպեսզի արդյունքը լինի բոլորի համար միմիայն դրական, քանզի առանց լեզվի, առանց մեր մշակույթի, առանց մեր պատմության ճանաչելու մենք չենք կարող ունենալ վառ ապագա, և վաղը կունենանք ցավոք սրտի խնդիր նոր սերունդների լեզվի իմացության հետ, և այդ կապը Հայաստան, Սփյուռք, Արցախ մենք պետք է ամեն կերպ փորձենք պահել մեր կրթության և մեր գործերի շնորհիվ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ չնաև։ Գենտանտեպ նաև առավել դժվարություն են մեկ այսօր անել, որ նախապես գար ամբողջ համագարկ, որ գրնար օգնել լեզվի փոխանցման, այսինքն ընտանիքների մեջ կխոսվեր, ծնողները ակիդեին, կամ մեծ մայրը մեծ հայրը կիդեր, գար ագումբը, ես լիբանանի օրինակով բերեմ, կամ դարբեր մշակութային գազմագերբություններ, նաև ուր նման ուսուցման դարբերակներ գարաչարգվեին կամ գոգնեին, համագարկված էր ավելի և ընդհանրացած, այսօր ինչքան եթե ճիշտ է նկատառում է, շատ ավելի կենտրոնացած է կրթական համագարքի վրա, գերթաթբրոց մեկ ժամը գսորվի, կամ գմիանա առցանց այդ մեկ ժամը գգլանի հայերենը, այլապես կողմնակի օգտակար ուրիշ կարույցներ կամ իրավիճակներ չկան։ Շուշան, պիտի խնդրեմ այս պահին դուք միանաք, որտեղ որպես հետազոտող ձեր ասանգյուներս ենք։ Տեսնեք ինձ։ Այո։ Ողջույն բոլորին։ Ես ուզում եմ այսպես սկսել, թվերից և նյութերից անցնել, և լեզվի մեր ընկալման, դասակարգման և տեսլականի մասին խոսել, որովհետև իհարկե սա առաջին անգամը չէ, առաջին հանդիպումը չէ, որ լեզվի մասին են խոսում, և միշտ հարցը այսպես է առաջ դրվում, ինչպես լեզուն պահպանենք։ Եվ իհարկե ես այստեղ ուզում եմ պահպանել բառը, խնդրահարույց դարձնել, ինչ է նշանակում լեզուն պահպանել։ Եթե խոսում ենք մի բանի պահպանման մասին, արդյոք արդեն չենք ակնարկում, որ դա երևս կենդանի երևույթ չէ։ Պահպանելը ենթադրում է, որ պահպանելու կարիք ունեցող առարկան արդեն անկենդան, անշունչ, կենսազուրկ երևույթ է։ Դրա համար ի սկզբանե նախ պետք է ընդունենք, որ լեզուն կենդանի, շնչող, թրթռուն և ամենակարևորը գործնական երևույթ է, որովհետև արդեն երբ որ պահպանելու ենք անցնում, գործնականը կորցնում ենք։ Երբ որ խոսում ենք լեզուն պահպանելու և փոխանցելու մասին, պիտի հասկանանք, որ լեզուն ժառանգված զարդ չէ, որ կարող ենք դնել մի փոքրիկ արտրիկի մեջ և նույն անփոփոխ կերպով փոխանցել սերնդե սերունդ։ Լեզուն կենդանի է, լեզուն փոփոխական է, լեզուն ճկուն է, լեզուն ստեղծարար է։ Հենց սա պատճառներից մեկն է, որ լեզվի ուսուցումը և փոխանցումը ձախողված է, քանի որ երեխաներին հաճախ մատուցվում է այն որպես նախօրոք փաթեթավորված առարկա և ոչ թե որպես ճկուն գործիք, որն իրենցն է, որով կարող են աշխարհը հայտնաբերել։ Պետք է չմոռանանք, որ իր էությամբ լեզուն հաղորդակցության միջոց է։ Գիտեմ, որ շատ պարզ է հնչում, բայց հաճախ խորհրդանշական աշխարհում մոռանում ենք այս պարզ ճշմարտությունը, և բնական միջավայրում երեխան լեզուն ընկալում է, որպեսի բավարարի իր առօրյա կարիքները, որոնց թվում են օրինակ սնվելը, սիրվելը, գուրգուրվելը, խաղալը, հետաքրքրասիրությունը բավարարելը և այլն։ Իսկ ինչ է կատարվել Սփյուռքային համատեքստում։ Որքան որ լեզուն վտանգվել է, այսինքն իր ուժը որպես պարզ հաղորդակցության միջոց թուլացել է, այնքան իր արժեքը որպես խորհրդանշական երևույթ բարձրացել է։ Եվ ինչ է ստացվել այդ ընթացքում, լեզուն դարձել է նպատակ և ոչ թե միջոց։
Այսինքն հայերեն խոսելը դարձել է ինքնին նպատակ, խոսել հայերեն, որպեսզի խոսվի հայերեն, որ չմեռնի հայերենը, որ չկորչի, չանհետանա։ Եվ այստեղից բխում է լեզուն որպես բարոյական պարտականություն բարդույթը, որ անթիվ հայ սփյուռքահայ երիտասարդներ կիսում են։ Իրենք հասկանում են շատ լավ, որ լեզուն շատ բարձր խորհրդանշական արժեք ունի եւ որ պարտադրված են որ փոխանցեն, բայց քանի որ պարզ հմտություններ չունեն, այսինքն լավ չեն տիրապետում լեզվին, որովհետեւ լեզվի գործնական լինելը չի արժևորվել, կանգնում են տագնապի առաջ եւ իրենք են պատասխանատու լեզվի վաղճանի համար։ Լեզուն այժմ դառնում է զոհ, վտանգված, խեղճ, ճամփաշտպան, անկարող զոհ։ Բայց չէ որ զոհին միշտ վարձունքից են դիտում որպես թույլ, անօգնական եւ ոչ լիակատար։ Լեզվի շարունակականության եւ փոխանցման համար մշակված այս պահպանման քաղաքականությունը հակառակ ազդեցությունն է թողնում նոր սերունդների վրա։ Պահպանման քաղաքականության մասնիկ կազմող քարոզները եւ գործոնները լեզուն քարացնում են եւ լեզուն կապում են անցյալի հետ։ Այստեղ մեջբերում եմ Սոնյա Քիլեջյան Աջեմյանի խոսքերը։ Ուստի լեզուն փոխանցելու սերումներուն հետ հարաբերության մեջ դնելու կարևորագույն գրավականը կհանդիսանա ոչ թե լեզվին միջոցով անցյալի հետ հաղորդակցության մեջ մտնելու անհրաժեշտությունը, այլ ներկային ժամանակին ու ժամանակակցին հետ առնչվելու ու հետևաբար լեզվին կենթանություն տալու հրամայականը, այսինքն խոսիլ հայերեն ոչ թե որովհետև պետք է խոսիլ, այլ խոսիլ պարզապես։ Պարզապեսը բանալին է, նշանը, որ լեզուն բերնին մեջ ապրող, աշխարը ընկալելու կոչված ձգտումն է և ոչ թե անցյալին հետ առնչակից դառնալու սահմանված գիտելիք միջոցը։ Երբ որ լեզուն մատուցում ենք որպես սուրբ խորհրդանշական երևույթ, այն դառնում է անմատչելի, անշոշափելի, անհասանելի։ Օրինակ բերեմ, շատ երիտասարդներ, որոնք ինչ-որ չափով տիրապետում են լեզվին, չեն խոսում հայերեն, քանի որ իրենց կարծիքով միայն մաքուր, կատարյալ հայերենն է կարելի խոսել, եւ այլ որևէ բան անընդունելի է։ Դա կլինի խոսակցական հայերենը, բարբարը, արևելահայի համար արևմտահայերենը, արևմտահայի համար արևելահայերենը, անգլերենախառը հայերենը եւ այլն։ Հայերեն խոսիր, հայերեն խոսեք ասելով տեղ չեն հասնում։ Ասելու, պարտադրելու, պահանջելու փոխարեն ավելի լավ է գործել։ Առիթներ, միջոցներ ստեղծել, որ նոր սերունդը իրական կամ իսկական պատճառ ունենա հայերեն խոսելու, հայերենով ստեղծելու, ստեղծագործելու, հայերենով խաղալու, հայերենով սիրելու, ոչ թե հայերենը սիրել, հայերենով սիրելու, հայերենը իր սեփականը համարելու եւ ոչ թե անցյալից փոխանցված նշխար։ Բնականաբար Սփյուռքում հայերենը պիտի գործի որպես երկրորդ լեզու։ Չէ՞ որ հայերենը միշտ էլ գոյատևել եւ մեծամասնական լեզուների կողքին երկլեզվության ու բազմալեզության միջավայրում է եղել։ Բայց թե ինչ դերք ունենա որպես այդպիսին, արդեն այդ հարցն է, որ պետք է որոշենք։ Իմ կարծիքով եւ հետազոտությունների եւ փորձից ելնելով պիտի հստակ քաղաքականություն մշակվի լեզվի հանդեպ եւ ինչպես այն պիտի մատուցվի։ Լեզուն պիտի չլինի նպատակ, այլ վայելքի եւ ուրախության միջոց։ Լեզուն պիտի երեխան չսովորի որպես պարտականություն, այլ պիտի անգիտակից ձևով ընկալի, որովհետեւ իրեն հաճելի է, որովհետեւ իրեն պիտանի է, որովհետեւ իրեն ուրախություն է պատճառում, որովհետեւ ինչ որ մի խաղ կամ մի հաճելի երևույթ, որը հասանելի է միայն հայերենով։ Այստեղ ուզում եմ մի քանի կետ նշեմ, որ կուզենայի այս նիստի ընթացքում շոշափվեն, կստացվի թե չէ, արդեն տեսնենք, բայց ուղղակի մի քանի կետեր։ Ինչպես նշեցի արդեն, լեզուն պիտի հանվի խորհրդանշական դաշտից և մցվի գործնական դաշտ, երբ որ գործնական դաշտում հաջողվի, այդ խորհրդանշական տարերը արդեն բնականաբար կգան, նորից են կրկնելու, լեզուն պիտի ծառայի որպես միջոց և ոչ թե նպատակ, մեր նպատակին հասնելու համար։ Ազգային վարժարանների մասին խոսելուց պիտի առաջարկեի և պնդեի, որ լավ կլինի որդեգրել մի ակողմանի կամ երկողմանի ներսուզման immersion, հա, dual immersion մոդելները, որտեղ որ բոլոր առարկաները, բոլոր թեմաները, բոլոր նյութերը դասավանդվում և մատուցվում են հայերենով։ Նորից հայերենը ծառայում է որպես միջոց թվաբանություն սովորելու, գիտություն, աշխարհագրություն, հանրային գիտություններ և այլն։
Հայերենը պիտի ձերբազատվի հայոց լեզվի քերականության դասարանների պատերից, մանավանդ հսկային վարժարաններում, բոլոր հայերենները, գրական երկու տարբերակները, խոսակցականը, բարբառայինը եւ այլն պիտի ընդունվեն որպես գեղեցիկ եւ ընդունելի, առանց ոչ մի խտրականության, նախապաշարումների եւ այլ վերաբերմունքների եւ վերջինը, ինչպես այստեղ դուք նշեցիք եւ նիստի վերնագրի մեջ, լեզուն եւ մշակույթը, լեզուն եւ մշակույթը ինձ համար մի քիչ տարօրինակ է տարանջատելը, եթե ժամանակ ունենանք, կուզենայի դրա մասին եմ խոսել։ Առայժմ այսքան։ Անչափ շնորհակալություն։ Պարոն Դեմիրճյան, պիտի ուզեի ձևով մնայով ձեր խոսքի մեջ եթե գարենայք նաև արձականքել, որովհետև մանավանդ Ավստրալիայում մեջ եթե հնարավորություն պիտի ըլար, ինչ են խնդիրները, որովհետև եթե հայերենով չես սիրվիր եւ արձականքը քեզ սիրո արդահայտության I love you-ը ոչ թե ես քեզ սիրեմ, գնաս արդյոք հայերենով սիրել այդքան ազատ եւ ծիրությամբ, եւ ինչքան մեկուսացած գնալ հայերենի ուսուցումը, եթե համայնքը որպես այդպեսին չի գամ գյանքը ապրելա ոչ չոքներ լեզուն նպատակե միջոց դարձնել։ Անգամ եւս շնորհակալ եմ Ասարիտին, ինձ համար մեծ բադիվ է ներգալալ մեր գործընկերներու հետ խոսիլ մեզի անշուշտ ուզող հարցերուն, անշուշտ խոսեցանք թիվերու մասին, լեզվի մասին, սակայն գուզեմ ասպես ակնարկը ընել հոպենտմեն Ալեքսանդր Վարժարանի գաբակցությամբ, որ գտնվի Սիդնիի մեջ, Ավստրալիա, ուրեմն ան հիմնված է 1990 թվականին, եւ ասիկա գուզեմ ակնարկը ընել ան ինչ որ ասկի առաջվա նիստին խոսեցանք եւ Գուլբենկյանի հաստատության դնորենը ներկայացուց, օրինակ ինչու գսեմ այդ թվականը, որովհետև արդեն 91 թվականին էր դպրոցը կառուցվեցավ եւ առաջին դարին, որ դպրոցի աշակերտները նախ ուրիշ վարժարանի մեջ արձանագրված էին, փոխադրվեցան այդ հաստատության։ Եվ ոն հարց դրվեցավ, թե մենք հիմա ունենք ազատ անգախ, ասենք հայրենիք, մեր երազանքը, ինչու համար մենք պետք է 14000 կիլոմետր հեռու գտնվող քաղաքի մեջ պետք է գերդենք ամենօրյա դպրոց։ Մենք պետք է ընդունենք, որ սպիրքը մնայուն գերբարնն է։ Սպիրքը պետք է հասկանանք, թե դարիներու ընթացքին, ինչպես որ ասվեցավ, 1000 տարի է ունեցած ենք այդ սպիրք, եւ չենք կարնար բարձրապես մորնալ ամեն ինչ, չենք կարնար մորնալ այն համայնքը, այն բոլոր լեզվի հետ կապված եւ անշուշտ մշակույթի հայագերդումի կամ հայաբահբանման այդ բոլոր հարցերը, որ գբատկանի հավանաբար այդ համայնքի, որ գտնա դարբերը այլ համայնքները սպիրկի մեջ գործող, ամերիկան դարբերը, ավստրալիան դարբերը, եւ մանավանդ ավստրալիո բարակային, ուր եկած են այլ դարբեր համայնքները եւ հաստատված հոն, գնամ ասել, որ մենք դերս ամենանոր համայնքներ ենք եւ մեր համայնքը գմեծնա, գաջի անիգա ցույց կտան նույնպես մեր վարժարանի հետ կապակցությամբ, անինչ որ ժամանակին միջին արևելք են քաղտորները եկած են, հաստատված են դարբեր դարիներու ընթացքին, հլա Եգիպտոսեն, Լիբանանեն, կամ անգախութենե վերջ Հայաստանեն, Բարսկաստանեն եւ անշուշտ վերջին շրջանին նույնպես Սուրիային, ամեն մեկը գբերը իր բաժինը, մեգում համար դերևս շատ կարեւոր է հայերեն խոսիլը եւ ամեն ձեւով օգտագործելը ադիգա իր ցանկի մեջ, ուրիշի բարակային, որ դերևս կրնան գսել արդեն երկրորդ սերունդ, երրորդ սերունդն է, մենք այլևս ունենք աշակերտներ, որոնց ծնողները հաջախած են վարժարան եւ իրենց համար լալով ավստրալահայեր, ասենք, կամ սպիրկահայեր, դարբեր կմտածեն եւ մենք պետք է գերբվենք ադոր, պետք է մտածենք, թե ինչպես պետք է փերենք այդ անձը, այդ ընտանիքը, այդ զավակատը բրոց, ոչ թե միանան նպատակով, որ հայերեն լեզուն պիտի սորվի, այլ նույնպես ինչպես պիտի մեխրջվի մշակույթի հետ եւ իր առօրյա կյանքի մեջ, որ ինքը ըսկա իր ինքնությունը, շատ կարեւոր է այս ինքնությունը, ավստրալիա ինքնին երգիր, դժվար է ասպես ինքնություն մգերդել, մեծ պայքար է կառավարության համար ստեղծել այդ ինքնությունը, նույնը վստահեմ կարելի է ասել ամերիկայի մեջ, անոր համար մեր դպրոցի ծնողները, որ գբերեն, իրենց հիմնական պատճառները մեկը ան է, որ
անշուշտ լեզվի գողքին աշակերտը ըսկա իր ինքնությունը, ըսկա իր հայելալը, որ նույնիսկ եթե գոդրդված հայերենով խոսի, կամ մի քանի պատմական թեպքերու մասին իմանա, վերջավորության, եւ որ մեծնա, ըսկա որ ինքը հայ է, ասիկա ասել չէ թե մենք ասպես ժխտողական կամ թույլված կամ բարդողական ասպես հասկացողություն է, ընդհակառակը մենք մեմը որ փերենքոն, անթիվերը որ գխոսվի, անշուշտ ուրախանալի թիվեր չեն, բայց մեմը որ այդ աշակերտը քաթը բրոց, արդեն ատկե վերջը մեր աշխատանքը ադոր հայերեն սորվեցնել բահելն է, նույնիսկ եթե ինքը դունեն ներս չխոսիր, որտեղ ունինք ծնողներ ներգայիս, ուր երկու ծնողները հայերեն չեն խոսիր, սակայն բզդիգը դպրոցեն ներս հայերենը սկսած է խոսիլ, կհասկնա, կգրե, կգարտա, ուրեմն հոն մեր մյուս գետի մասին է, որ նախորդ նիստի մեջ նույնպես անդրադարձան մեր ուսուցիչներու բագասը, ասես բոլոր հարցերը մենք կգնանք լուծել, եթե մենք ունենանք ճիշտ ուսուցիչներ, որոնք պատրաստված են ներգրավելու աշակերտը, նույնիսկ ոչինչ չէ մեջտեղ բերելու այդ բոլոր վերջին մեթոդները, որպեսզի կարողանան անբզդիգին դալ ան ինչ որ ծնող կգա գնգալի, ծնող կգ սպասի, ի վերջավորության համայնքը ինքը կորոշի, ինքը կգերդե, թե ինչ կուզե տեսնել իր զավակներու մեջ։ Օրինակ մեր ինձ համար մեր դպրոցի նպատակն է, որ համայնքի մեջ ծնողը մտածե, թե ինչու համար իր զավակը դպրոցը չի տներ, որովհետև եւ չի տնելով հոն կամ հայկական վարժարան չի հաջախելով, ինչ պիտի գործընծնի։ Պետք է ինքը տեսնա, որ հոն եթե ղրգե, բզդիգը լեզվի գողքին պիտի սկա իր ինքնությունը, պիտի տեսնե, թե գաբրի ոչ թե միայն այփենքիմով, այլ այփենքիմի ժամանակ գմխրջվի ամբողջ կյանքի մեջ։ Մենք դպրոցեն մեր հանդեսները, մեր նույնիսկ շաբաթահավաքույտները բոլորը երկլեզվանի գլան, ադիգա մեծ թեր գխաղա, ինչ որ դոնական հատուկ օրեր կա, ըլա մեր ասենք գրոնքի կետնի վրա կամ պատմական, ադիգա գաբրին, այսինքն հայաբահբանման այդ մեծ միջոցն է, եւ լեզուն անոր մեկ մասնիկը գբերե, եւ արդեն սիրողը գարաչանա, ադպես որ ես պիտի ուզեի, որ մեր որպես ասպես աբակայի ծրակիներ գետրոնանանք, մենք կերդելու մեր աբակա ուսուցիչները, այսօր այո այդ ուսուցիչները թյուրին է ասելու, որ իրենք այդ մեթոդները չունին կամ հին սիստեմներն է, սակայն մենք պետք է փերենք, իրենց պատրաստենք, պետք չէ սպասենք, որ մեր թուրը զառնե ուսուցիչ մի, եւ քասե ես հայրենի ուսուցիչ եմ եւ գնամ սորվեցնել, մենք պետք է ադիգա պատրաստենք, պետք է համագերվենք հայրենիքի հետ, ուրիշ online տարբեր ծեվերով, որպեսզի այդ բզդիգը, եւ որ մտնա հասարան, չսե ասիկա ինչ հայերենի ուսուցչուհի է, ինչ պիտի սորվեց, այլ ուզելով կա, եւ տեսնա, որ ինքը հոն ավելի շատ բան պիտի սորվի, քան թե ասենք թե անգլերենի հասարանը կամ ուրիշ հասարան մտնա, եթե ասիկա մենք հաջողցնենք եւ տեսնենք որպես մարդահրավեր արժեվորենք մեր ուսուցիչներուն, այն ժամանակ ես կգարձեմ հաջողություն կգտնենք, եւ մեր լեզվի խնդիրները, մեր հայաբահբանման խնդիրները բոլորը իմ գարձիկով լուծված գլա։ Անչափ շնորհակալություն եմ նկատառումը, որ գուզեի անդադարնանք, եթե առիթ ունենանք հայերենը որպես այդպեսին, եթե նույնիսկ ենսունակ չէ համայնքի մեջ, որովհետև արդեն սերունդները որ չեն խոսիր կամ շատ լավ չեն խոսիր, նաև մեր բաց թողումներն մեկան է, որ ենսունակ չէ արցանց, որովհետև հայերենով այսօր autocorrect եւ նման հարցախույզեր արցանց գադարելու հնարավորությունները բավականին սահմանափակ են, եւ նաեւ գիհիշեցնե աշակերտին կամ սորվողին հայերեն լեզուն, որ հայերենը գրնալալ եւ նաեւ այդքանալ գենսունակ լեզու չէ, եւ քիչ մը ոգեբորությունը գնահատեցնել։ Հակոբ, շատ երկար սպասեցի, խնդրեմ։ Չէ, լավ է, վերանել։ Ես սկսել եմ ճիշտ մեկ վարիանտ շեղում մոտ էի անեմ, այսօր բիդի ակնարգեմ ինձ մերաջ խոսող բարոն Թորոսյանի մեկը սարդին վրան հավելում մը կատարել։ Ես բավական մարամասն ուզում նասիրած եմ, որ Կալիֆորնիա եկան դպրոցներ ուսանողությունը, և ճիշտ այդ 4-5 շատ 6-100-ն է, ինչ որ կնշանակե, որ հաջորդ սերունդին 21-ը միան հայերեն կարդալ պիտի գիտնա, այսինքն հաջորդ սերունդին իսկ հայապոսներում 21-ը միան հայերեն գիտմը պիտի կարենա
ցերկարնել եւ ուրեմն հայերենի յամթերքի շուգան պիտի նվազի 120-րդ բայց կարելի է արդյոք թերչը սկսած կարելի է արդյոք ավելին անել գնանք շուտ մեր շուտ նայել եւ հրեական դրոշներ ամերիկայի մեջ 5-ի դեռ 48 հարյուրն է որ զսպարեցնեն իրենց ուսանողության միշտ մոտավոր հաշվով չէ որտեւ վիճակությունները ստակ չեն 2000 դրամ, որոնց մեջ 800 ամենօրյա, որոնց մեջ կա մոտավորապես 800 PhD ունեցող դնորներ։ Այսինքն լրջության հարց մը կա, չէ՞, ոս խոսեցավ չարտերներու մասին, պետության կողմի վճարված, այսինքն քաղաքական հարց մը, որոշումի հարց մը, ցավի հարց մը, չէ։ Ֆեթուլլահ Յուլենը ունեցել է այդ որոշումը եւ 106 դրամ սպասել է կառավարության պետության դրամով չարտերներ։ Բայց մերինները չեն ունեցած այդ որոշումը, ոչ համասկայինը, ոչ հաշնակցությունը, ոչ բարեգործականը, ոչ թեքի համաշխարհային միությունը, ոչ հոմենտմենը, ուզել են այդպիսի դիպրոստեր պարտերը, ոս մեկ երկու ատեկա, ուրեմն քաղաքական որոշումի հարց է, ուրեմն ճիշտ այդ պատճարով ան իմ խոսելիքս ադոլվրավի գետրանա, նգադելնալով այս հավաքին բնույթը, ուրեմն, Vidiți că trăim în spulchi meșile zviu suțumi mangamar jagamar în masă ciungnerul vrea. Ca ni vor ai scortajul, scortajul ovin, batagne, razmavaragan, de sa gine momenal. E vira harul ciungnerul masă, mă dați în întreabă de sa este în spulchi masă. România s-ar bidea, n-argem, merg în tri, razmavaragan e vizit. Urem, avelor te, te brosneru, e cu suțuman, arăsta cu ciungneru, metocneru masă, mă dați în, e te ce este agațat? Վերին գարկի, այսինքն քաղաքական հարցը։ Ամեն ինչ ունի քաղաքական որոշումի երեսը, որը վերաբերի տեսլականին, թե մի ուր եւ ինչեւ ուր եւ քան։ Ինչու որոշվում է հաստելու նպատակը դնելուն։ Եթե չորոշեն, թե ինչ կուզենք լեզվի ուսուցման, թե ուր կուզենք հասնել այս փիքի մեջ այս մարզի կապակցության բաշխ, այնեն ինչի գծարը խոսիլ այն մասին, թե ինչպես հասնենք այնտեղը, որը մասին հստակ պատկերացում չունի։ Ուրեմն Ուզեմ բառն ցանրանալ այս քաղաքական դիտակցության հարցին վրա։ Երբ խոսենք Սահագի եւ Մեսրոպի մասին, նմանակ որ անոնց կորձունեությունը ֆինանսավորողը, թերևս նույնիսկ հրահանգողը քաղաքական ուժն է, վրամշապու։ Որը իսկ գծա շրջանցել ռոմեական եւ պարսկական վարչական դիրապետությունը մշակութային ազգի մը քաղաքարը ստեղծելով։ Մենք խոդորած ենք, շեղած ենք այսօր երբ կդոնակատարենք այդ ուպենի ստեղծումը։ Կմորնանք, որ քուն եւ ծանրագշիր երևույթը ոչ թե այդ ուպենն է, այլ անգետ դպրոցներու ստեղծումը եւ ամբողջ տասական քաղաքանության եւ մտածողության փոխադրումը հայերենի մեջ։ Այսինքն, ստեղծումը մտավորական եւ գլխավորապես փոխանցելի մշակութային հասկությանը։ Ուրեմն, հայության քաղաքական ուժերը հետագային մանրավորված անշուշտ երևացող իշխանությամբ Բանակը չէր գտնեին թարգմանչած տոնը, այսինքն ապրելու, մտածելու, ստեղծելու գետը թարգմանելուն, այսինքն հայերենի մեջ փոխադրելուն եւ անոր կոյադեվում է եւ շարունակականության գարելությունը ոչ թե կը որ թարգմանությունն է։ Ուրեմն ածնեմ իմ ասպիրկի, որ այսօր ինչ որ ունի մշակութային գյան, առանց ադոր գազ, փիքարտիո, առանց մշակութի։ Ուրեմն գսե ինչ որ ունի ասպիրկը բր մշակութային գյան, Գբարդի 1920-ականներին ետ դարված կազմակերպական ճիքեր։ Սպիրկի ղեկավարներու, խմբակիրներու, մտածողներու, քրողներու, մշակույթի շարունակողներու մեծ մասը եկած է գամ Բեյրութի ջեմարանեն, գամ Ալգիբրոս Մելքոնյանեն, եւ ուրիշ մեկերու կարևոր դրոշները։ Երկուքին ալի դինգար քաղաքական որոշումը մտավորական ղեկավարությունը պատրաստելու։ Այսինքն միակ ձևը մշակույթը, այսինքն հայությունը շարունակելու։ Իսկ ովեր ջեմարանի հիմնադիրը։ Նույն ինքն Երևանի պետական համալսարանի հիմնադիրն էր։ Հայաստանի լուսավորության նախկին նախարար Նիկոլ Ախպալյանը մշակույթի մարդն է, որ սակայն անգամ եղել քաղաքական ակտմը իրակորդեր։ Դոնորեն ովեր ուրիշ քաղաքակետ մը նախկին վարչապետ Սիմոն Վրացյանը։ Երբ այսպես թե այնպես արևելահայ մշակույթի մարդիկ էին, արևելահայ քրողներ էին, բայց որոնք պիտի ապահովեին արևմտահայ լեզվով ստեղծողներու ապական։ Իշեն գորինակ որ Գրիգոր Բլդյանը որ արևմտահայ մշակույթի դրողներ են ներկայիս, նույնակ ճեմարանի արտադրությունն է։ Չմուզերի մախջջվիլ արևելահայ արևմտահայ հասկներում է։ Այդ բարձրապես նշել թե այդ հասկները թափանցիկ, իրարմով քրկված, իրար ամբողջացնող եղած են ոչ հիմա։
Եվ ուրեմն այսօր ցանոք զադրոշելի որպես երկու տարբեր լեզուներ ոչ միայն անիմաստ է, այլ է վնասակար։ Վերադառնամ նորեն սկիզբի մեջ, հայերենի ուսուցման քաղաքական հիմնավորումին։ Ինչու հայերենը 5-րդ տարում կամ 1900-ականներում հանականներում վեց, այսօր ևս քաղաքական կենտրոնական կորիզային աստղակի, core issue։ Եվ ոչ սոսկապես այս կամ այն արվեստին կամ հիվանդանոցին թիկունք կարդալու պես կովելի պամմա։ Անոնք որ սպիրկը գջանչնան, Իստամբուլի հայությունը մինչև Եվրոպա, եւ Հյուսիսային Հարավային Ամերիկա, Իսպանիա 50,000 Հայաստանը հայերեն միջին արևելք եւ Ռուսաստան, գիտեմ որ 2020-ականներու այսօրվա հայ երեխան արդեն շատ անգամ ունի խառն ցեղային պատկանելություն։ Ու պիտի շարունակի ավելի ևս ունենալ մինչև տարիներում, չագերտիալ գես հայ է, քառորդ հայ է։ Սպիրկի մեջ արենակցական, այսինքն ջենետիկը, ամեն անգամ նվազ որոշիչ պիտի լաբատկանելիության, կան անցիմը դողմի այդ մշակույթի ընդրությունը, այսին այդ մշակույթի որ թեքրումը որպես կլխավոր հղագել, պիտի եսեի հայրակրումը կամ մայրակրումը, իսկ մարդ պամմը գնդրե ճանչնալով, սիրահարելով ինչի պովանդակությանմը, որ կլխավոր ապար լեզվով կպոխանցվի, բայց ապելի կարևորը լեզվով կշարունակվի անով կատարված ստեղծագործությամբ, որ իր գաղքին ուզե դառնալ հաջորդ ծերունդին սնունդը եւ հաջորդ ծերունդի սիրահարության առարկան։ Մնոս մեծ պարակից մը բանամ, ես սիրահարած եմ լեզվին, սկսելու ամենեն առաջին պիտքես համազաս համարձումի է թարգմանած արևելահայերեն իլիականը 7-ան համարձում։ Արևելահայ ուսանողները ոմանք իրենց լեզվին գուկան կսիրահարին, արևմտահայ բլդյան ամոշական կարդան։ Անգլիախոսներ կսիրահարին նարեկացիկան վահանտեկյան կարդան։ Հարցը արևմտահայերենի կամ արևելահայերենի հարց չէ, այլ հայերենի, որ մենք ենք, տարբեր իրանքներով, ներառյալ շրջանային պարպարները, ինչպես Ձեր Շուշանը, մեզի կմնա թատրեցել գեղեցիկ խոսելու այլամերժ այդ կոչերը, որ գլխավորաբար իրական հայերենը կամ իրական հայերենները կփորձեն չնչել իրենց փոքրագիները. Դարուս պահանջն է որդեգրել հանդուր ժողությունը, tolerance, դոնել լեզվական բազմազանությունը, diversity, արդայդության համակեցությունը, բազմակարգությունը, pluralism-ը, մերժել լեզվական խտրականությունը, discrimination, և բացառողականությունը, exclusion, այսինքն որդեգրել մեր հարստությունը, նորեն վերադառնամ երրորդ անգամ քաղաքականին, կա ուրեմն քիչ առաջ բացատրված քաղաքական գիտակցությունը, կա այդ գիտակցությունեն հետո քաղաքական գանքը ազգի, այսինքն մշակույթի աբական աբահովելու գրթության դպրոցները միջոցով։ Ես ադիկա չեմ դստեր Հայաստանի մեջ, ինչ կվերապրիս Սփյուռքին, թերևս սխալին։ Ավելի վստահ կգնամ ասել, թե չեմ դստեր ադիկան նաև Սփյուռքի մեջ, ուր դիրական երկու քաղաքական հուսանքներն այլ 1980-ականներին ի վեր առաջնահերթություններով ցանգեն չնչած են մտավորական ընտրանի կամ ղեկավարություն պատրաստելու այդ նպատակը։ Պոսակներն մին ոչ միայն հատրածի առաջնահերթություն նկատելի, այլ կորձում են պոպակատրված է գրտականին, դարվիդարի մեկը միշնի է դվեն տպրոստեր պակելով, և անոստեղ ուրիշը չպարնելով, նույնիսկ էտ պահան չգա նոր շրջաններում է։ Ուզեմ հիշեցնել, որ միջնատարը, այսին ամբոր Եվրոպայի մեջ կոչենք խավար մութ տարեր, արդիպ մեր ոչ միայն պարպարոսներուն էր խուժումներուն, այդ գլխավորաբար դրոմի մեջ 500-ականներուն ձայր դված դպրոստերը պագելու շարժում։ Հատոր հետևեցավ ամբողջ մշակույթներու շոգիացումը և փոխարինումը նոր լեզուներով և այդ նոր մշակույթներու շուրջ ժողովված ժողովուրդներով, ինչ է ոչ ժողովուրդը, ժողովի մշակույթի շուրջ։ Թերևս Հայության ժամանակն ալ հասած է, որ այս մարդիկը նոր ժողովուրդներ կազմեն և այդ մշակույթը դառնա թանգարանային առարկա, ի ուրախություն արհեստաբար ուսումնասիրներուն հայերենը։ Որն է առաջարկս հիմա լրջանալով։ Որպեսի մշակույթը, այսինքն անոր շորջ ժողովված հավաքականությունը, այսինքն ժողովուրդը կոյադև է, Սփյուռքյան այս այլատիպ կացության մեջ պետք ունի սպարողներու, գործածողներու որոշտի իմը, այսինքն վճռական զանգված իմը, critical mass իմը, որ կարենա ապահովել լեզվական արտադրություններու հարադեր սպարումը, գործածությունը։ Այդ սպարումը իր կարգին պիտի արտոնե շարունակականությունը, շուգայինը, որ կարենան ստեղծվի և շրջանառության մեջ տրվիլ այս արգացությունները, ու քանի որ ընդրելու, սիրահարելու համար պետք է գեղեցիկ լինեն, պետք է խելացի լինեն այդ արտադրանքները,
Լեզվի շարունակականությունը բարդատրա պարպետք է անցնի քրական այս ընդդրոցի մեջ տեսնողի մակարդակել, որովհետև խոհանոցային խոսակցական լեզուն պիտի չպարվե ընտրելու սիրահարվելու համար։ Ուրեմն լեզվի թե սպարողները, գործածողները, թե արտադրողները կարելի է ղաձել գլխավոր հայ դպրոցներում և հատկապես անոնց կյանքին ղեկավար դարձնել պատրաստող մի քանի կողմեր։ Սպիրկը պետք է վերադառնա Աղբալյանի, Վրացյանի կամ Մելքոնյանի հիմնադիրներու քաղաքական մտածողության, ոչ չէ թե ձայնվերստի բանաձևի այսօրվա աշխարհում համաձայն, և այդ հստակ որոշ նպատակին համաձայն գործել։ Հետո է, որ մանկավարժները կգնան մտածել, թե ինչ մեթոդներով պետք է ուսուցանեն։ Այսքան։ Անչափ շնորհակալություն հոս, մի քանի հարցում գծակի, նախ գենթատրեմ, որ գակնկալվի, որ այդ քաղաքականությունը առաջատրողը պետք է Հայաստանի կառավարությունը կամ Հայաստանը լա, ճիշտ կասկնամ, կամ եթե ուրիշ կենտրոններ կամ ուրիշ աղբյուր այդ քաղաքականությունը մշակելու և նաև առաջ տանելու, որտեղ նաև հոս բավականին մեծ ներուժ պետք պիտի ունենա նման քաղաքականություն, նախ ճիշտ քաղաքականություն առաջատրելու նաև առաջ տանելու համար հնարավորինս շատ մեծ ռեսուրսներու կարիք պիտի ունենանք նաև, և իրականության մեջ Աղբալյանի և Լևոն Շանթի օրերեն բավականին դարբեր իրականության մեջ գաբնին այսօր 20-ական թվականները չեն, և խնդիրները, որ առաջացած են այսօր համայնքի մեջ կամ երկրի մեջ մեկ գառույց ստեղծելու խնդիրը չէ։ Երրորդ հարցը նաև, որ նաև գուզեի քննարկել այսօր գրթական համագարկն է, որ պետք է այս հարցը լուծե կամ ինքը գնա շատ ավելի մշակութային այլ կենտրոնները նաև լուծումը ստանալ, որովհետև շատ շարք մտբրոցներ այսօր գրթական համագարկեր քոյադևման խնդիր գլուծեն երբեմն շատ ավելի, քան գրթական կամ մշակութային խնդիր գլուծեն։ Նայեք, առաջինը, Հայաստանի հարցը, ես չեմ կարծում, Հայաստանի գինա Սպիրկի գրթական նպատակները, տեսլականը որոշելը, գրնա Հայաստանը օգնել, ինչպես Սպիրտը գրնա Հայաստանին օգնել, Սպիրտին չի ուղղի։ Հավոբ ուղղի ընդմիջեմ այս բանով, որովհետև ես անցամ կացած եմ Հնչակյան դպրոց, AGBV դպրոց և Դաշնակցական դպրոց, և իմ անձնական փորձառությունս այն է, որ այս գրթական համագարկերը նույն համայնքի մեջ իրար հետ չեն խոսիր։ Ինչու որ արդյունքը չէ, մեզի համար բազմազանությունը լավ բան է, այսինքն ես հակառակ եմ այն բանին, որ բոլոր դպրոցները միացնենք, մեկ ունենանք, մեկը թողաչով։ Հաղորդակցման բայց խնդիրներ նաև գնաց։ Բայց վերադառնամ հարցումին, հարցումը այն է, թե ով պիտի որոշի, այն ենթական, որոն վերաբրումը գաղթված է իր որոշումեն, պիտի չսպասենք, որ ուրիշը որոշի, Հայաստանը ուրիշ է, նույն ասկն է, բայց ուրիշ է, ճիշտ ինչպես Հայաստանը պետք չէ սպասել, Սպիրկը որոշել, ինչպես բանակ պետք է գազմել, ուրեմն նախ Սպիրկը պետք է որոշել մասին, իր վերաբրում, իր քոյադևումը գաղված է հատկեր։ Երկրորդ մասը, որ անշուշտ Աղբալյանի և Վրացյանի ժամանակը նույնը չէր, անշուշտ նույնը չէր, ինչպես Մեսրոպ Մաշտոցի ժամանակը նույնը չէր, պետք է այսօրվան համեմատ լուծումներ գտնել, բայց ինչ-որ պետք չէ պակսի քաղաքական այդ նպատակասլացությունն է, այսինքն ինչ կուզենք մեր, ինչ կուզենք մշակույթ ենք, ուզենք այս մշակույթը, եթե գրնանք ինչպես ենք, ուրեմն եթե Գյուլենմը, Ֆեթուլլահ Գյուլենմը 106 չարտեր գրնապանալ և Բեդութիան վճարել տալ թրքական մշակույթը տարածելու այդ ճիքը, կնշանակե, որ գնանք գնել, այս ժամանակ գնալ կթուլ Ադրիատիկա, կոնե հոստերը, ես Փարիզ գարելի չլա, 106 չսենք, 6 չսենք, կամ 26 չսենք, ուրեմն գարելիությունները կան, բայց պետք է հստակ ունենալ այդ նպատակը, և երրորդը մորցաճիշտ է ինչ մի մասին է, այո։ Ամեն բարակայի գրնալ պետք է և ժամանակին հետևիմ նաև դարվեցան խոսակցությամբ, որպես գրթական գարույցներ ու ղեկավարներ, այո, այսօր ինչ օգնության գարիք գնա լալ ունենակ, որպեսի փարելավի քիրքերը, այո, նոր ուսուցիչները գնամ հասկնալ քիրքերը միանշանակ, գարձեմ ես ինքս նույն տասա քիրքերով հայերեն սորված եմ, ինչ-որ հայրը սորված է հայերեն, հավելյալ ինչ աջակցության գարիք գնակ ունենալ, որպեսի ավելի լայն գործունեություն գայնակ ծավալել։ Ամերիկահայության համար հավանապար
ուրիշ քաղտոջախներու համար ալ կարևոր է որ նոր մեթոդներով ուսուցանենք, սորվեցնենք հայերեն լեզուն եւ մշակույթը։ Մեր ուսուցիչները ընդհանրապես հերույ են տեխնոլոգի ավելի մեթոդները գիրարկելու հասարաններու մեջ։ Շատ մեծ դժվարությամբ մենք կարողացանք Armenian Virtual College գարելյությունը կործածել մեր դպրոցի մեջ high school-ի բաժնին, բավական մեծ հաջողությամբ պետք է ասեմ, բայց ընդհանրապես ուսուցիչները ամջկոտ են կարծես թե տեխնոլոգի գիրարկելու մարզին մեջ, ասիկա հարցերեն մեկն է, ուրիշ բան մնալ կա, ես վստահ եմ, որ Գալուստյան հիմնարկը մեր շատ հարգելի հայկական համալսարանական, ասենք հայկական գետրոններու ուսումնասիրողներու այս հույլը, որ ունինք, շատ լավ գործ կտեսնեն, բայց նորեն դժվարություն ունինք ընկալելու, գիտնալու, որ ինչ կանցնի գտարնա, ինչ են նորությունները, այդ գապը մասնակետներու եւ հայկական դպրոցներու այդ գապը շատ կարեւոր է հաստատելը։ Ես շատ բաներ սորվեցա այսօր եւ երեք օրնակ համար, ինչ տեսակ թյուրություններ կան, պետք է ադիկա ավելի մատչելի լա հայ դպրոցներուն համար։ Ինչ որ մեզ գուղե մեր դեսիլքին մեջ, ցեզիս եմ, մոտ 25-24 տարի առաջ, երբ միացա իբր դնորեն Ալեկ Մանուկյան վարժարանի դիտրոյթին, մեր ուսուցիչներեն մին Անահիտ Թումաջան, շատ վաստակավոր, սիրելի, հարգված ուսուցիչ, ինձի թղթիկի բզդիկ կդոր մտավ, եւ մակաղաթի նման ըստորակրված կրություն մներ, ըստորակրված Հովհաննես Շիրազեն, ուրեմն երկու վարգյան, Հովհաննես Շիրազը ասավ, իմացա, որ հայոց դպրոցներ եք բացում դրսի հայ սպյուրքներում, մանավանդ Ամերիկայում, դա հրաշալի է, հույսի որոդումք է, ես համբուրում եմ ձեր նորապած դպրոցների սանդուղների քարերը, որոնց մոտ վեր պիտի բարձրանան հայոց զավակները և բարձրացնեն մեր մեծ ազգի մեծությունը, Հովհաննես Շիրազ, հրաշալի բան, ուրեմն ասիկա կադրի վրա, իմ քրասենյակիս մեջ, սեղանիս առջևն է, եւ մեր այդ հմուտ ուսուցիչը, երբ պաշտոնի նոր կանչված էի, ասիկա ինձի հանձնել, շատ մեծ պատգամ է, ուրեմն ասե, որ զիս եւ մեզ գմղե մեր առաքելության մեջ, թշպախտապար այն աշակերտները, որ վեր կբարձրանան հայ դպրոցի սանդուղներեն, հազվագյուտեն, մեր մեծ ծավան է, անշուշտ մեր նորապած շենքին մեջ մենք վերելակալ դրինք, որ ավելի շուտ բարձրանան շենքեն վեր, բայց ընդհանուր թիվը մեծ ծավ է մեզի համար, երկրորդ կետը, որ ունիմ, ներկա հայկական վարժարանները սպյուրքի մեջ պետք է ավելի լավ ըլլան տեղական մյուս դպրոցները, որոնք հսկայական բյուջեներ ունին, շատ կարևոր է անիկա, ծնողներ սպյուրքի մեջ հավանաբար մտածեն, պետք է քշեմ օրական գես ժամ, մեկ ժամ Դանիլ Փերել Զավագս հայկական դպրոց, ի՞նչն է առավելությունը, եւ ես ցեզի պիտի ասեմ, ցավոք սիրտի, եթե ուժը միայն հայերենի տակ, եթե ձեր ուժը միայն կենտրոնացնեք մեր այս նպատակին, դպրոցները կբարբվին, անոր համար է, որ Ալեկ Մանուկյան վարժարանը Միշիգանի մեջ հիմա եղած է նահանգի լավագույն դպրոցներեն մին, նոր տեխնոլոգի գետրոն մը հիմնեցինք, մեր հոս քալեն շողիկ երկու օր առաջ, $2 միլիոն նոց տեխնոլոգի գետրոն մը, որ մանգապարտեզեն մինչև 12-րդ դասարան աշակերտներու տեխնոլոգի սիրած վայրն է, եւ ասիկա հսկա բան է հայկական դպրոցի համար, նորեն գսեմ, որքան որ կարևոր է հայ լեզվի եւ մշակույթի ուսուցումը, նույնքան կարևոր է բարձր պահել դպրոցի ուսումնական մակարդակը մրցելու համար տեղական մյուս դպրոցներում։
Ճապշնակալություն, հարցեր սկսած են քալ արդեն շատ ոնց է, անգլերեն կարդամ գթարգմանեմ, որովհետև նյութին հետ բան ունի շարունակելու նյութը գոքնե. Can we please have a central educational website that connects / networks all educational Armenian institutions together to problem solve, share resources, etc. Նման առաջարկն ունենալ կենտրոնական, կենտրոնացված, կոնե արցանց գրթական հարթակը, ուր կարելի է նաև դարբեր համայնքները, դարբեր գրթօջախները և նաև ուսումնասիրողները արդեն խոսակցությունը շարունակել և միգուցե հավանաբար նաև հասնել այդ policy-ին, որը կուզեինք ունենալ։ Ներողություն, այդպիսի գետրոնը ստեղծելու ծրագիրը կար և մասամբ իրականացած է Գյուլբենքյան հիմնարկության ծրագիրներում գայքերուն մեջ, բայց անշուշտ չկրնար ամբողջական լինել։ Հոս դու ես ուզեմ ուշադրություն հարավիրել այն գետին վրա, որ Գյուլբենքյան հիմնարկությունը ոչ հայկական հիմնարկություն է, միակն է, որ այդ մասին մտածել է, և հոսե որ կվերաթանեմ քաղաքականին, մեր հիմնարկությունները չեն մտածած այդ մասին։ Եվ եթե շատ բնտես, կսեն ուֆ, ըստ լեզվով քիչ շատ գլխացած ես դու, տարածի օրը, բյուրոյի ընդամ։ Ուրիշ ես կուզեի հոնավելցնել, անշուշտ համաջարակի COVID-ի պատճառով, որ մենք բոլոր դպրոցներ մանավանդ Ավստրալիայում մեջ դերերս ձանոթեք, ամենածանր ձևով փակվեցան դպրոցները երկար ժամանակ, մենք սկացինք այդ բագասը, ուր դերևս անգլերենի բարակային տվյալները, ռեսորսները շատ թյուրին էին գտնել, սակայն հայերենի համար ուսուցիչը անշուշտ պետք է լար նույնպես ստեղծագործ, որպեսի ինքը ստեղծեր այդ online բաները, որովհետև եւ հարմարցներ, հիմա գրնալալ որ որոշ կան եւ անշուշտ քաչալերելի են, որոշ ծրագիրներ կան, սակայն նորեն մեկ հատ չի գրնար ծառայել բոլորին, ամեն մեկը դարբեր համայնք իր դարբեր պետքեր ունին, իր աշակերտության նույնպես, այսինքն ըլլալով բարեկորձականի դպրոց եւ AVC-ին, հոն նույնպես դժվարություն ունեցանք, որովհետև գրնալալ ադիգա ավելի մատչելի դառնար, ասենք թե միջին արևելքի դպրոցի համար, սակայն Ամերիկայի կամ Ավստրալիայի համար թերևս մի քիչ դարբեր էր։ Այդպես որ շատ լավ բիդելար, որ ունենալ այդպես կետրոնը, ոչ անշուշտ վերջնական, այլ միշտ ավելնար, որպեսի թյուրացներ հայ ուսուցչուհին ադիգա անելու։ Շատ հետաքրքրական բամասիկ ակնարգեցիք ուսուցչին ստեղծարարելու կամ հետաքրքրական լինելու հանգամանքին, որ իրականության մեջ մեր գրթական համակարգը կոնե իմես, որ անցած եմ, միշտ հիմնված եղած է ուսուցչին ինքնության, ուսուցչին կարողություններուն և հնարավորություններուն վրա և ոչ այդքան համակարգի հնարավորություններուն վրա։ Շուշան ցեզի պիտի հարցնեմ, եթե ինչպես կարող ենք ավելի այսպես ուսումնասիրությունների և գիտության վրա հիմնված կրթություն հայերեն լեզվի և մշակույթի ներարկել մեր հաստատություններ և հաստատություններ ասելով նկատի չունեմ միայն դպրոցներ։ Ռուբինան, կուզենամ մյուսների ասացների վրա էլ ակնարկել, որ մեթոդների մասին ենք խոսում կամ ասենք արհեստաբանության տեխնոլոգիայի մասին, և հաճախ եմ սա լսում, չէ, որ ավելի հետաքրքիր գրքեր են պետք, ավելի լավ հավելվածներ են պետք, խաղեր և այլ են, որոնք ճիշտ է, իհարկե բոլորս էլ ուզում ենք, որ ավելի լավ գրքեր լինեն, ավելի գունավոր լինեն, ավելի աշակերտակենտրոն լինեն և այլ են, բայց դա չէ գլխավոր խնդիրը, այսինքն երեխան iPad-ով լեզուն չի սովորելու, թող 100 հատ հավելված ունենանք, թող ամենագունավոր խաղերն ունենանք, երեխան պիտի նպատակ ունենա, պիտի իմաստ տեսնի սովորելու, ուսուցչի մոտեցումն է, թող ուսուցիչը աշխարի ամենալավ պատրաստված ուսուցիչը լինի, բայց Հակոբի ասած, եթե քաղաքականությունը չկա, տեսլականը չկա, ոչ մի տեղ չենք հասնելու, կամ եթե հայերենը ուղղակի պիտի լինի օրը 45 րոպե սահմանափակ ինչ-որ ոլորտներում, թող ամենագունավոր գրքերով լինի այդ օրը 45 րոպեն, ուր ենք հասնելու։ Ուզեմ ասել, մեթոդաբանության մասին կարող եմ խոսել, հիմա կարող եմ 15 րոպե ժառանգական լեզուների մասին խոսել, որ
այս երեխաները ոչ բնիկ խոսողներ են, ոչ երկրորդ լեզվի կրողներ են, այլ ինչ-որ արանքում են եւ այլն եւ հատուկ մոտեցումներ կան, բայց ինձ թվում է դա այնքան էական չէ, ինչքան մեր լեզվի լեզուն չարժեք հավորելու որպես ինքնության գլխավոր գրավական։ Այսինքն, եթե լեզուն հանելու ենք այդ բանաձևից, թարգմանության միջոցով մշակույթ ու ժառանգություն ենք դասավանդելու, փոխանցելու, ինչքան ժամանակով է դա ծառայելու։ Ես այն կարծիքին եմ եւ կարծում եմ, որ ուսումնասիրությունները պիտի սատարեն այդ կարծիքը, որ առանց լեզվի շատ դժվար պիտի լինի դա։ Եվ չգիտեմ ինչու մենք հանձնվել ենք, այսինքն չգիտեմ ինչու որոշել ենք, որ անհնար է լեզվի միջոցով անել, երբ որ եթե ամբողջ ուժը դրվեր լեզվի մեջ, այդ մնացած այդ մշակույթը, դրականությունը, ժառանգությունը պիտի բնականաբար գար։ Եվ հետաքրքիր է, որ գոնե իմ տեղեկությամբ միայն պետական համակարգն է Կալիֆոռնիայում, Գլենդելում, Լոս Անջելեսում որդեգրել մի ծրագիր, որտեղ լեզուն է գործում որպես գլխավոր միջոց, այսինքն չգիտեմ այստեղ մարդիկ տեղյակ են թե չէ, ես ակնարկեցի այդ բացման ելույթիս մեջ, որ Գլենդելում եւ Լոս Անջելեսում դպրոցներ կան, dual immersion ծրագրեր, երկկողմանի ներսուզման ծրագրեր, որտեղ որ սփյուռքահայ երեխաները եւ ոչ հայ երեխաները նույն դասարանում սովորում են ամբողջ պետական ծրագիրը, թե հայերենով, թե անգլերենով։ Ամեն ինչ, ամեն առարկա, ոչ թե հայերենը միայն հայոց լեզվի համար, միայն կրոնի համար, միայն հայ պատմության համար։ Այստեղ եթե մի փոքր sense ինչպես անգլերեն ասում են devil's advocate խաղամ, իսկ մեր լեզուն, եւ մենք քննարկումից առաջ որոշեցինք չզատորոշել արևելահայերենի եւ արևմտահայերենի մեջ, բայց նաեւ եւ արևելահայերենը եւ արևմտահայերենը, քանի որ ես գաբրիմ Հայաստան եւ իմ գործող լեզուս արևելահայերենն է, մասնակիտական զիրեններս դժվար կործազելի է, որտեղ բագասներ ունի փարաբաշարը գտնելը, շատ անգամ երբ որ արևելահայերեն նաեւ նույնիսկ այլ արևմտահայերի մասին անգամ չեմ խոսիր աշխատանքային միջավայրի մեջ գործազեմ, գսկան, որ բարերը պետք է գրեթե հնարեմ ադեններ կամ թարցվածքները։ Հիմա հոսե, որ քիչ մահագասական իրավիճակի մեջ ենք, մենք ենք, որ լեզուն չենք գործազեր, կամ լեզուն չոքներ մեզի, որպեսի կարենանք գործազեր իրեն որպես միջոց եւ ոչ նպատակ, եւ կմնա նպատակի մագարտագի վրա շատ հաջող, որովհետև ինքը նաև աջի եւ ավելի ճգուն չսեմ, բավարար ճգուն է, կարծեմ այդ մասին գնանք չխոսիլ, բայց նաև աջի դեղ ունի։ Ես պիտի ասեմ, ժամանակագից լեզուն մեղավոր չէ։ Լեզուն մեղավոր չէ։ Չէ։ Չէ, ես ձեզ օրինակ տամ, հետո կարծեմ Հակոբը կշարունակի։ Օրինակ սփյուռքահայ երիտասարդների մոտ միշտ հետևյալ տպավորությունը կա, որ հայերենը լիակատար լեզու չէ, իրենք հայերենով չեն կարող վերացական, խելացի, կարևոր, իմաստասիրական բաների մասին խոսել։ Ինչու՞։ Գործնական։ Գործնական երբեմն։ Գործնական։ Բայց ինչու՞։ Ինչու է այս տպավորությունը իրենց մոտ առաջացել, որովհետև իրենք երբեք հայերենը այդ ոլորտներում չեն տեսել, հայերենով այդ տիրույթներում չեն գտնվել։ Այստեղ ոչ երիտասարդներն են մեղավոր, ոչ էլ հայերենը։ Եթե իրենք մանկապարտեզից, նախակրթարանից հայերենով տվյալ տիրույթների մասին, ոլորտների մասին կարթային խոսեին, պիտի խնդիր չունենային։ Եվ այդ նույն սփյուռքահայ երիտասարդները, որ գալիս են Հայաստան, սկսում են զարմանալ, որ օ, you can do calculus in Armenian, you can study economics in Armenian, you can do x y and z in Armenian, of course you can. Հա, so այստեղ ոչ երիտասարդն է մեղավոր, ոչ էլ հայերենն է մեղավոր։ Հակոբ, բարձրացնում եմ։ Շատ արագ կնեմ, որ դուք շատ խոսեցի։ Նորեն 5-րդ տարի դիերտա, 5-րդ տարունալ ինչպես Ռուբինան գսեր, լեզուն չուներ կարելիությունները,
Ոչ փիլիսոփայությունելու, ոչ երկրաչափությունելու, ոչինչ քերականություն, ամեն ինչ ստեղծեցին։ Ուրեմն քաղաքական որոշումը կարան նորի դինեմա, շուտ աշխատանք կա, բայց աշխատանքը գուկա սերեն։ Այսինքն եթե սերը գա, papa կգա, եթե ոչ, ես տանք ուրիշ բան գնենք։ Հիմա իսկ քալով ներկա ժամանակին ասենք փորձառությունը որ ունենք այն է որ դարգախենք, ասենք 3 ամիսով չկործած ենք, բնավ մեր քրություններում է չկործած ենք Հայաստան հայրենիք ցեղասպանություն արարած մենք, մեր բարերը։ Շատերը կպապանցին, ոչինչ կրնան կործածել, որտև մնացյալ բոլոր լեզվի դիրույթները մեռած են իրենց մեջ, ինչու որտև ասոնք առաջ կշկաշված են, բայց մեկ երկու ամիս հետո կտեսնես, որ ասոնք կուքան գսեն, ես բնավ չէ երևակայել, որ հայրենը այս բաներն էլ գրնար, ստել կամ ես կրնա այս բաները մտածել հայրենով։ Ասե փիլիսոփայություն, ասե ինչ լա։ Եվ այդ ձևով է, որ դան կոնե հիմա 3 թե 4-րդ անցն է, որ զերոյան սկսելով, զուտ անգլիա խոսել լալով, 20 տարեկան ետ հայրեն սորվելով, հայրեն կգրեն, ստեղծագործելու իմաստով ոչ թե բանաստեղծությունը գրել, այլ հրադարագելի, հրադարակվող գրություններ, քիրքի մագաստագով, ուրեմն կարելին կարելի է, խնդիր այն է, նպատակը կա, կամքը կա, հոն է, այսինքն ինչպես կսեր Շուշանին շատ ուժեղ պահպանել, ինչու հանցնված ենք, ինչու հանցնած ուրեղած ենք, չեմ հասկանում։ Ռուբինա, մի բան էլ ասեմ, հա, այս immersion-ի մասին, որ խոսում եմ, ուզում եմ նաև օրինակ բերել, որովհետև շատ ծնողներ կամ համայնքի անդամներ ասում են, որ դե այլևս հայախոս ընտանիքներից չեն գալիս մեր երեխաները։ Բայց շատ հաճախ այդ նույն ծնողները կարող են իրենց երեխաներին օրինակ տանել ֆրանսիական ներսուզման դպրոց նույն մոդելով։ Եվ եթե մյուս այդ մոդելները նայենք, շատ ընտանիքներ կան, որոնք ընտանիքին չեն խոսում այդ լեզուն։ Բայց ինչու է հաջողվում այդ մոդելը, որովհետև հատուկ քաղաքականություն կա, որ ամբողջ նպատակը նա է, որ լեզուն է ամենակարևոր, ամենաարժեքավորված գործիքը կրթության մեջ, լեզուն է։ Եվ իհարկե, մյուս մասնակիցի ասածի նման, որակը իհարկե, այստեղ որակի մասին իհարկե պետք է խոսենք, ընդհանուր կրթության որակը, բայց ուզում եմ ասեմ, մոդելը խնդիր չէ, կամ ընտանիքի անդամների ընդունակությունները խնդիրը չէ եւ այլն։ Շատ բարի, բայց այս ամբողջի մեջ նաեւ մի փոքր վերադառնանք արևելահայերենի եւ արևմտահայերենի, որտեղ մեզ այս աշխատանքը նաեւ պիտի կրկնապատիկ տանենք փաստորեն։ Եվ այստեղ բավականին տարբերությունը ասացինք, որպես չզատորոշենք, բայց այսօր ունենք հայերեն, որը ունի պետականություն եւ հայերեն, որը չունի պետականություն, եւ այստեղ մի փոքր տարբերություններ կան, արդյոք տարբերություններ պիտի լինեն մոտեցումների մեջ, դուք նաեւ պարոն Թորոսյան ունեիք ասել։ Արևմտահայերենի վտանգվածության մասին պետք է խոսիլ։ Մոտ 12 տարի առաջ ՅՈՒՆԵՍԿՕ-ն իր լիպանի մեջ, ծանգի մեջ իպր վտանգված լեզուներ ծրավ արևմտահայերենը, և ես սկսա գարտալ այդ մասին, և գարձեի, որ միակ մեր լեզուն է, որ վտանգված է, աշխարի մեջ գիտեք քանի լեզուներ կան խոսուն, 7000 լեզուներ կան, 7000 լեզուներուն 3000-ն ավելին վտանգված կատեգորիայի մեջ են արդեն, 3000-ը ավելի, որոնց մեմին արևմտահայերենն է, և ինչու կպատահի ադիգա։ Անշուշ շատ ցավալի երևույթ է, որ արևմտահայերենը հոնթասված է, բայց քաղցկեղի 5 լևելներու, այսինքն մագարտակներու նման, as endangered language, վտանգված լեզուներն ալ ունին 5 մագարտակներ, վտանգված, երկրորդը, որ մերն է, հստակորեն վտանգված, այսինքն definitely endangered, մենք այդ կատեգորիայի մեջ ենք, անգևերջ ավելի գա, լրշորեն և կրիտիկական, և հետո մահ, extinction,
Gan lezuner vor miain daretsnere vorosh shirchani mech k khosin ait lezun norahas serunt pnav deryak che hin lezuyen yev yerp darets zhogovurt mahana lezun gmahana uagi extinct uremen yes inchpes asem yerp vor tiver gdesnenk spyrki hay tbrotsnerun gam hay ashagertneru TV-ին չեմ զարմանար, որ արևմտահայերենը այս վտանգված լեզուներու տասակարգին է։ Այսինքն Շուշան ջան, մի զարմանար, երբ նորահաս հայ սերունդը սպիրկի մեջ, ամերիկայի մեջ պետք չի դեսներ հայերենի մեջ մասնակի դանալու կամ Մանիկա Անդրելու իբր իր փուն ամենօրյա լեզուն, երբ շատ լավ գիտե, որ համալսարանի մեջ կամ համալսարանեն վերջ իր առօրյա կյանքի մեջ կամ կորձի մեջ ապակային հայերենը հավանաբար չի կորձածը, այսինքն անշուշտ ընտանիքը շատ մեծ թեր կխաղա այսօր մեջ, սրբություն է, ընտանիքը սրբություն է, ինչ որ մենք մեր զավակներուն սիրտերու մեջ թրած ենք, ասիգա մախտենք, որ անոնգալ նույնը են իրենց զավակներուն, բայց երկու, երեք, չորս սերունդեն վերջ չեմ կարծեր, չեմ գիտեր ինչ պիտի լինի վիճակը, ես շատ լավատես չեմ, ճշմարտաբար։ Կարող եմ, Ռուբինա, կարելի է։ Իհարկե։ Մի փոքր սկսենք ամփոփել, որովհետև արդեն ժամանակը արդեն սպառել ենք և սրահից բան են խնդրել, մի երկու րոպե նաև։ Շատ բարի։ Քանի անգամ հնչվեց, որ մենք պիտի համայնքին հարմարվենք, համայնքի պահանջներին, ծնողների ցանկություններին, երեխաների ընդունակություններին։ Ես այստեղ պիտի ասեի, որ համաձայն չեմ դրա հետ։ Եթե մենք ասելով մենք առաջնորդներն ենք, մենք մասնագետներն ենք, մենք փորձագետներն ենք, մենք տեսլական դնողները կազմողներն ենք, ուրեմն մենք պիտի առաջնորդենք։ Այսինքն 4-5 տարեկան երեխան ինչ գիտի, ինչ է ուզում կամ ինչն է հարազատ, վերջի վերջո հարազատության մասին է, չէ՞, խոսքը, որ չափահաս դառնալով պիտի երեխան տենչա այն, ինչ որ իրեն հարազատ է։ Այդ հարազատությունը ինչպես պիտի ձեռք բերի, փոքր տարիքից մատուցվելուց, ով պիտի մատուցի, այսինքն երեխան չի կարող ինքը իրեն որոշել, որ ես ուզում եմ մի ամբողջ կյանք հայերենը ինձ հարազատ լինի, որ հետո չափահաս տարիքում տենչամ։ Դրա համար մենք որպես կազմակերպություն, որպես տնորեն, որպես ուսուցիչ, որպես դասախոս, որպես գիտնական պիտի ծրագրենք այդ ամեն ինչը, չէ՞, պիտի որոշենք, որ այսուհետև հայերենը պիտի լինի գլխավոր գրավական, դրա համար պետք է, որ 2 տարեկանից մինչև 22 տարեկան այս երեխան աշխարհը հայտնաբերի հայերենով։ Եվ եթե երեխային ընտրություն չենք տալիս այստեղ, եթե երեխան 2 տարեկանից իրեն ամեն հաճելի, ամենահետաքրքիր, ամենազվարճալի, ամենահարազատ բաները հայտնաբերի հայերենով, բնականաբար պիտի հայերենը լինի հարազատ, փնտրված, ցանկացած, բնականաբար պիտի ուզենա իր ընկերոջը, իր զույգին, իր երեխային այդ նույնը փոխանցել, որովհետև դա բնական է արդեն։ Ուզում ասել, այստեղ ուզում եմ մի քիչ պայքարել, որ նույնիսկ ծնողը միգուցե լավ չիմանա, չգիտակցի ինչն է լավ, բայց մենք որպես առաջնորդ պիտի համոզենք այդ ծնողին։ Եվ նույնիսկ եթե ծնողը ասի, չէ, հայերեն չեմ ուզում, ոչինչ, թող մենք մեր ասենք շրաշալի կրթություն պիտի երեխած ստանա, դրա հետ միասին շատ լավ հայերեն, քո մնացած պահանջներն էլ կբավարարենք, բայց դրա հետ միասին հայերենն էլ ենք տալիս, թող մենք հենց այդպես էլ լինի։ Նաև նկատի ունենանք սերնդափոխության յուրահատկությունները, ես ինչու փոխեցի արևելահայերենի յուրահատկությունները, որովհետև այո, շատ կան, որ այսօր անցամ կճանչնամ 3-րդ սերունդի հայ, որ արդեն ծնող հայերեն չեն խոսած և ինքը իր նախասերնությամբ հայերեն գաշխատի, հայերենով հայերեն սորված է և գործած է որպես իր ինքնության մաս և իր առօրյական լեզուն, այսինքն մեր հիասթափությունը և վախը, որ լեզուն գմերնի և լեզուն հիմա նույն
նույնքան դեսանելի չէ, ինչքան մենք դեսած ենք նախորդ սերունդներում մեջ, իրականության մեջ գրնան օրեն Երևան կալ շատ թյուրությամբ և նման հորեդեսություն գրնալ ալ վախ է ավելի կան իրադեսական, հուսով եմ. Ես ուղղակի երկու բառ ավելացնեմ Շուշանի ասացին, տեսեք, մենք ամեն օր առնչվում ենք հետևյալի հետ, ծնողները պետք է որոշում կայացնեն, 4-5 տարեկան երեխան խոսի հայերեն, հայկական միջավայրում մեծանա, թե ոչ։ Այսօր փորձեցույց է տալիս, որ շատ ծնողներ նախընտրում են, որ երեխան լողի գնա, դաշնամուրի գնա, նկարչությամբ զբաղվի, հրաշալի անգլերեն խոսի, ֆրանսերեն խոսի, և ամենավերջին տեղում, դե եթե ժամանակը ներեց, ապա կհատկացնենք հայերենին, ու այստեղ մեր բոլորիս ցավն է, այո, որովհետև ծնողը պետք է որոշի երեխան սովորելու է հայերեն թե ոչ, ես դա ասում եմ որպես ծնող, որպես մարդով մեծացել է Հայաստանից դուրս, ով ունի բազում բարեկամներ, ում երեխաները բացառապես չեն խոսում հայերեն, և դա իմ ցավն է, իմ անձնական ցավն է, և այո, մենք բոլորս ունենք միասին մեծ տեսլական գրելու, ինչպես անել, որ հայերենը լինի միշտ բացառիկ առաջին տեղում յուրաքանչյուր հայի համար, այստեղ կապ չունի լեզուն, արևելահայերենը թե արևմտահայերենն է, և բոլորս պետք է այո աշխատենք այդ ուղղությամբ, բայց ամեն ինչը սկսվում է ընտանիքից, այդ ուզում եի դանշել։ Անչափ շնորհակալություն, հանդիսատեսներ, բան ունեիք ասելու, նաև պարոն Վալերի Ոսկանյանը կա, եթե սկսեք։ Նախ ես կուզեի ողջունել գագաթնաժողովի բոլոր մասնակիցներին, հատկապես կազմակերպիչներին, հանձինս Զարե Սինանյանին այս հսկայական տիտանիչսկի աշխատանք կատարելու համար։ Ճիշտն ասած, մի քիչ շփոթ մուտքի մեջ եմ ընկել, ինչի, որովհետև բոլոր դիսկուսիոն հարցազրույցները, չգիտեմ ինչու, կենտրոնացված են արևմուտքի ուղղությամբ, գուցե մեր պետության զարգացման վեկտորը փոխվել է, և դա ճիշտ է, գուցե և, բայց անտեսել մերձավոր սփյուռքը, հանձինս ռուսաստանաբնակ 3 միլիոնից ավել հայերին, ինձ թվում է չի կարելի։ Ես ներկայացնում եմ Մոսկվայի մարզի մի քաղաքի, Լյուբերցի հայկական համայնքը, և գուզեի հակիրճ այն հարցերին, որ դրված էր ներկանիստին, ներկայացնել մեր տեսակետը, մեր փորձը, մեր ծրագիրը և այն ակնկալիքները, որով մենք ներկա ենք գագաթնաժողովին։ Ուրեմն, ինչ վերաբերվում է դպրոցի կազմակերպմանը, մշակել ենք հետաքրքիր և աշխատող մեխանիզմ, համայնքը համախմբել ենք կրթօջախի շուրջը, դպրոցը դա մեր առանցքն է, ինչի, որովհետև շատ մասնագետներ խոսում են, բաց են թողում մի փաստ, իհարկե ծնողն է որոշելու երեխան հայերեն սովորի, ֆրանսերեն, անգլերեն, լողի գնա թե ինչ, բայց բոլորդ մոռանում եք հայկական գենի վերածնվող կոդի մասին։ Իմ երեխաները 25-27 տարեկան ծնվել են Մոսկվայում, բայց հիմա նրանք լսում են ազգագրական, դասական հայկական երաժշտություն, հարց որտեղից, դա հայկական գենն է, որ որոշակի գալար անցնելուց հետո իր վերածնում թի ձայնն է բարձրացնում։ Բայց նաև մեր քննարկման առարկաներն էր, որ չլսեն միայն ազգագրական հայկական երաժշտություն, լսեն ապրող ժամանակակից հայ մշակույթի ստեղծագործություններ նաև, այսինքն այստեղ նորից վերադառնում ենք նույն թեմայի ամբողջական բանով։ Ես դա շեշտում եմ, որ ներկա հայաստանաբնակ շատ հայերը ազգագրական և դասական հայկական երաժշտություն երևի թե չեն լսում, ինչի, որովհետև կամ պոպուլյար ավելի ուրիշ ժանր էր։ Ինչ վերաբերվում է դպրոցին, մեր կազմակերպչական աշխատանքի մեխանիզմը, որը իսկապես կյանքով, փորձով ապացուցել է, որ աշխատող է, մենք կազմել ենք համանախագահություն 26 հոգի, և մեր անձնական փոքր հանգանակություններով մոտարապես $50-100 կարգի, մենք կարողանում ենք և վարձել տարածք, իմիջիայլոց Վահրամ Դումանյանը կրթության
նախարարը նախ անցած տարի այցելեց մեր դպրոցը, նա հիացած էր, որ մենք այդ փոքր քաղաքում կարողացել ենք կազմակերպել եւ մեր աշակերտների թիվը, որ ուսուցանում ենք հայոց լեզու, գրականություն, պատմություն, կրոն, երաժշտություն, պարարվեստ եւ այլն, 367 աշակերտ. Շատ հայկական գյուղերում կազմակերպել նման կրթօջախ ինձ թվում է դժվար է։ Մենք դա կազմակերպել ենք եւ եթե ինչ որ մեկին հետաքրքրում է մեր փորձը, կարող ենք իհարկե ծանոթացնել, կարող ենք բանից պանելային քննարկումից հետո նաեւ ունենալ։ Մեծ ուրախությամբ մեր փորձով մենք կկիսվենք, որովհետեւ դա աշխատող մեխանիզմ է իսկապես։ Անչափ շնորհակալություն ունեմ։ Այո, հա, եւ հիմնականը, որ ես ուզում էի հասկանալ մեր ակնկալիքները, որն է մեր պետության գաղափարախոսությունը Սփյուռքին այսօր, այսօրվա այն խնդիրները, որ առաջացել են և պետության, և Սփյուռքի առաջ, ես կուզեի իմանալ հենց գաղափարախոսությունը, իդեալոգիա, որովհետև դպրոցի հերթական տարեկան ուսուցման բացման ժամանակ ծնողներից մեկը հարց տվեց եւ ուրախացած, որ իր երեխան հնարավորություն ունի հայերեն սովորելու, ու հարցրեց նպատակը որն է, որ գիրք կարդան, որ պատմություն սովորեն հայկական։ Իմ հասկացողությամբ ու իմ համոզմունքով մենք այդ ամենը կազմակերպել ենք ոչ թե նրա համար, որ հայ մանուկը, հայ երիտասարդը կարողանա ընդառաջվել լեզվին, խոսել եւ այլ, մենք դա անում ենք նրա համար, որ գա ժամանակը հայը Սփյուռքից վերադառնա իր պատմական հայրենիք ու իրեն զգա հարմարավետ իրավիճակում, իմանալով լեզուն, գրականությունը, պատմությունը եւ կրոնը։ Անչափ շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորիդ։ Այն միտքն էր, որ ուզում էի ձեզ հավորդել։ Գրոնների միության նախագահ, ասեցիք առաջարկ ունեք եւ կուզենայիք հագիշ ներկայացնել։ Սիրելի հայ ժողովուրդ, իմ սրտի սիրական ազգ, ես Աբգար Ափինյանն եմ, համահայկական գրոնների միության նախագահ, ունեմ կարևոր առաջարկ։ 200 տարի առաջ մի բանաստեղծ այսպիսի խոսք է ասել. Այն ակնթարթն եմ հիշում ես պայծառ։ Եվ մենք, եւ մեր դպրոցական երեխաները այս կյանքից հիշելու են միայն մի բան. այն պայծառ ակնթարթները, որ կյանքը պարգևել է իրենց, ոգևորության ծաղիկ։ Եվ ուրախությամբ պիտի հայտնեմ, որ Հայաստանի Հանրապետությունը ունի այդ ոգևորության ծաղիկը։ Դա ժամանակակից հայ մշակույթն է եւ հատկապես ժամանակակից հայ գրականությունը։ Այնպիսի սքանչելի արժեքներ են ստեղծում այսօր, որ մասնագետների գնահատմամբ համաշխարհային գրականության մեջ առաջին դեմքը եւ առաջին տեղը զբաղեցնելու հավակնություն ունի դա։ Ոգևորության այդ ծաղիկ պիտի տանել Սփյուռք, թող մեր երեխաների աչքերը ժպտան ոգևորությամբ, մեր հայ գրականությամբ։ Մի անգամ ներկայի Նյու Յորքի Սուրբ Պարթան եկեղեցում շատ կարևոր միջոցառման քահանան շատ խելացի բաներ էր խոսում, բայց չկար իր աչքերի մեջ ոգևորության այդ ծաղիկը։ Կես ժամ հետո եկեղեցին ծիսադատ արկեր։ Առաջարկս հետևյալն է. Համահայկական գրողների միությունը ոգևորության այդ ծաղիկը տանելու է Սփյուռք։ Բոլոր քաղաքներում պիտի շողան մեր երեխաների աչքերը, որովհետև գիտելիքով չէ միայն կյանքը ամբողջանում, մեր բոլորին այսօր անհրաժեշտ է ոտքի կանգնել, չպիտի հայա լինի նվաստացված։ Ես առաջարկում եմ, բոլորիս շողացնենք մեր կյանքը, ոգևորենք այդ կյանքը մեր ոգևորության ծաղիկով, առանց ոգու, առանց հայ մշակույթի, հայը ինքն իրեն նման չէ։ Պարոն Ափինյան, այս բանելում ոգևորության ծաղիկի պակաս չկա, ծաղկե փունջը ուղղակի կարծում եմ տեսնում եք ոգևորությունը եւ նվիրվածությունը, գոնե այս առումով մի մտա հոգվեք։ Ես շատ շնորհակալ եմ, քանի որ մեր քննարկման մեջ մշակույթի դասավանդումը Սփյուռքում այդ կարևոր հարցն էր, որը լրջորեն չքննարկվեց, մենք այդ գործը ստանձնում ենք եւ կտեսնեք, թե ինչ կարևոր փոփոխություն պիտի լինի մեր հայության կյանքում։ Շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալություն։
Ցավոք մեր ժամանակը հազիվ սկսած էին խոսել։ Ցավոք մեր ժամանակը սպառած է եւ ինչպես ինձ գսեն, բայց եթե ամփոփիչ որևէ բան ունի, գիտեմ իմ բարդականությունս է ամփոփել, բայց միգուցե բանը խոսեն, որը մեկը գուզե ամփոփել, իմ գոմես գնամ ամփոփել ասելով, որ միանշանակ բոլորս ավելի մեծ դեսլագանի եւ ավելի գարիքը գսկանք անգախ անգ եթե որ դեսանգյուն է գնայինք հարցին կամ ինչպես կաշխատինք, նաև որ ավելի ժամանակակից մոտեցումներ ու գարիքը գա եւ միանշանակ սրբացնել միգուցե լեզուն գարիք չգա, որովհետեւ երբ որ կսրբացնենք նորեն կմտնենք այդ սահմանափակ բաբանողական դեսանգյուն է ներս, եթե սխալինք, մեր լեզուն է, մեր հետ է, մեր մեջ է, և ինչպես և որ մենք որպես հասարակություն առաջ կշարժինք, գնանք նաև լեզուն մեր հետ տանիլ գնալալ, իմ ամփոփումը սպիտի ըլլար, բայց եթե բանախոսներ են ուզեն ամփոփել, խնդրեմ։ Երկու Պարմիյան, ես բավական շփոթած էի վերջին միջամդութենը, բայց կուզեմ թերապես արձագանքել, որտեղ այդ ծաղիկը համընկնի թերևս մեր նպատակներուն հետ, այն իմաստով, որ միակ ձևը, որ սերունդը միանա, վերամիանա վերստին փարի հայրենին, ընդրե հայրենը, որովհետև գուզե ոչ թե որտեղ պարտադրված է, ծաղիկը տեսնելն է, իսկ այդ ծաղիկը կտեսնեմ միայն բարձր մակարդակի գեղեցիկ քրականության մեջ կամ ուրիշ լեզվական արտահայտություններ մեջ, որոնք հարազատ սկացնեն զինք լեզվին, և ուրեմն գնդրե։ Այդ վկայություններ տեսերենք, օրինակները կան, մարդիկ, որոնք ցկած են իրենց ասպարեզները և հայրենին անցել են, որովհետև սիրահարվել են։ Ընդրելը, սիրահարվելը ամենակարևորն է այստեղ։ Ես կարող եմ գրկնել Հակոբի մեջբերումը, որ Սպիրկի ղեկավարությունը շատ մեծ թեր ունի հայաբահման մեջ։ Իրենք է, որ պիտի որոշեն, եթե նոր դպրոց բացվի, ինչպես ֆինանսավորեն, չարտեր կամ ոչ չարտեր դպրոց, խոսին կառավարության տեղական կառավարություններու հետ և միջոց մգտնեն, մանավանդ հայահոծ քաղուտներու մեջ, ինչպես Միշիգանը հաջողեցավ անել։ Ուրեմն, այո, ուսուցիչներուն և դնորեններուն թերը հսկա է, մարդահրավերները շատ մեծ են, բայց պետք է ասեմ, որ հաջույքն ալ շատ բարձր է, ինչ որ գտեսնենք մեր ծաղիկներուն, մեր երեխաներուն, աչկերուն, սիրտերուն մեջ, անոր համար է, որ հոսենք մենք։ Ուրեմն, շնորհակալ եմ բոլորիդ։ Անչափ շնորհակալություն, Վարսկերնի դատար։ Միջ հանդիպում, որովհետև կարծեմ հիմնական ամփոփումը որ պետք է շարունակապար խոսվի։